Ուրբաթորյա, ողջույններ, իմ փոքրիկ բարեկամներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ է ողջունում մուլտ աշխարի ամենաբարի նկարիչ Քերի Մայլը, Քերի Մուլտիկնիկը, ձեզ նաև ողջունում են մեր լավագույն բարեկամները, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, ապաչի ընկերությունը, իր քաղցրձողիկներով, թխվածքաբլիթներով, կրեկերներով, չիպսերով, արևածաղկի սերմերով հանդերձ, ինչպես նաև մեծերի համար սուրճ. Դու գիտեք, որ ապաչին մեր մրցույթների համար համեղ պարկեր է պատրաստել, համեղ հավաքածու այն փոքրիկները, ովքեր հաղթող կճանաչվեն, կգրեն մեր հեքիաթները, կնկարեն նկարները, Քերի Մուլտիկնիկի կողմից կստանան նվերներ։ Իմիջալոց քիչ հետո մեր առաջին հաղթողներից մեկը կհայտնվի մեր տաղավարում։ Բայց մինչ այդ ասեմ, որ մեր նամակների սենյակից ընտրել եմ ծրարներ, այն ծրարները, այն փոքրիկների նկարները, ծրարները, նամակները, ովքեր հեքիաթներ են հորինել և ուղարկել Քերի Մուլտիկնիկին։ Երկար բարակ չխոսենք, այսօր նաև ունենք կախարդական փոստարկղ Edge-ը, լավագույն նամակներն ու նկարները կուղարկենք այնտեղ։ Ով է մեր առաջին մասնակիցը? Օ, այնտեղից Թատիկով է անում, ասում է բոլորը ողջունեցին, իսկ ես ոչ։ Իսկ ով է Թատիկով անում այս տեսախցիկի ետևից? Ճիշտ եք, ժամապահ Քերին, Քերի կներես, որ մոռացա, որ դու ես ողջունում փոքրիկներին։ Միանգամից նամակ ընթերցեմ, հասցեն, հետո տեսնենք փոքրիկը ինչ է ուղարկել մեզ քաղաք Երևան, նոր Նորքի առաջին զանգված Լվովյան փողոց 19 շենք 82 բնակարան Գոհար Սարդարյան և երևի սա մայրիկն է, հիմա փոքրիկի անունը կընթերցենք։ Օ, այսինչ գեղեցիկ բացիկ է ուղարկել, նույնիսկ հեքիաթն է այստեղ։ Բացիկը բացենք, ընթերցենք, ապա Քերի ցուցադրի բացիկը։ Նկալ է Քերի Մուլտիկնիկին, այստեղ Մուլտիկնիկ, ներկա պնակը, Քերի Մուլտիկնիկի պատկերը, ապրես դու։ Գրում է փոքրիկը, ողջույն սիրելի Մուլտիկնիկ, ես Մանեն եմ 9 տարեկան, շատ եմ սիրում ձեր հաղորդումը և աշխատում եմ դիտել բոլոր թողարկումները, սիրով ձեզ եմ ուղարկում բարեկենդանի նկարը, եթե հիշում եք ես այդ առաջադրանքը ձեզ տվել էի սիրելի փոքրիկներ, որը ես նկարել եմ ջրաներկով, ես ցանկանում եմ մասնակցել ապաչի մրցույթին, հուսով եմ ձեզ դուր կգա, այստեղ հեռախոսահամար է գրված, հիմա ցուցադրենք փոքրիկի աշխատանքը, ահա այն, շաշը դու ես, որ ասում եմ շաշես, շաշես էլի, մուլտիպլիկացիոն այսպիսի գունեղ ջրաներկով աշխատած գեղեցիկ նկար, մեր այն հեքիաթը, որը մենք ցուցադրել ենք սիրելի փոքրիկներ, բարեկենդանը, Սինեմայիլ փոքրիկ թատրոնի սաները, դերասաններն էին խաղացել, հիշում եք չէ, շատ ապրեք դուք, շատ ապրես, գեղեցիկ ես նկարել, մյուս նկարը, ահա, ձկնորսը, իմ ջայլոց ասեմ, մեր փոքրիկը, որի անունը հիմա հենց այս պահին նորից ես կհիշեմ, ծրարից Մանեն 9 տարեկան, փոքրիկ ձկնորսի մասին հեքիաթ է հորինել, քիչ հետո կարդամ, շատ գեղեցիկ ես նկարել, հիմա հեքիաթն ենք ընթերցելու, հա իմ ջայլոց ասեմ, շատ գեղեցիկ ձեռագիր ունես, կոչվում է բարի ձկնորսը, ամառային հաճելի օրեր, արևն արդեն մայր էր մտնում, գյուղի երեխաները խաղում էին դրսում, մարդիկ զբաղված էին առօրյա գործերով, իսկ ձկնոր Սարգիսը կարթը ձեռքին գնացել էր մոտակա լճապ, նա տիրապետում է ձկնորսական բոլոր հմտություններին, այդ ամենը սովել է իր ձկնորս հորից, Սարգիսը շատ բարի էր, հաճախ բռնած փոքրիկ ձկնիկներին նորից լիճներ գցում, ու շատ բարի է, լճապին Սարգիսը խայցը ամրացրեց կարթին և նետեց լճակը, հետո լուր նստեց ափին ու համբերատար սպասեց, շատ սպասելու կարիք չեղավ, շուտով կարթը սկսեց քաշքշել, դա նշանակում էր, որ խայցը կուլ են տվել, ձկնորսը զգույշ քաշեց և ջրից հանեց կարթը, որի ծայրին հայտնվել էր ոչ շատ մեծ մի ձուկիկ, տուն դարձի ճանապարհին նա տեսավ կատվի ծակուկին,
որը քաղցած էր։ Սարկիսը խղճաց և կատվին տվեց ծուկիկը։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը պատմողին, մեկը գրողին, մեկն էլ ձեզ, իմ շատ սիրելի փոքրիկներ։ Տեսեք, շատ գեղեցիկ հեքիաթ էր հորինել մեր փոքրիկը, Մանեն 9 տարեկան, այստեղ հեռախոսահամարը կա, ես անպայման կզանգահարեմ և իբրև հաղթող, դե ինչու իբրև, որպես հաղթող գրավիրեմ իմ տաղավար, նա կստանա Քերրի Մուլտիկնիկի կողմից այն նվերը, որ խոստացել է ապաչին, ապաչի հավաքածուներ, նա ձեզ կողջունի, իսկ Քերրի Մուլտիկնիկը կծանոթանա այս տաղանդավոր փոքրիկի հետ։ Որպես լավագույն աշխատակ ուղարկում ենք կախարդական փոստարկղ։ Այս հաջորդ աշխատանքը ուղղակի մեկ նկար է քաղաք Երևանից, Մկրտչյան Լիլիան 12 տարեկան, ուղղակի նկարել է Քերրի Մուլտիկնիկին, այ այսպիսի պատկերով, զարմացած, ամենակարևորը, մեր Լիլիան շատ գունեղ է նկարել, բարձր գնահատելով նրա աշխատանքը, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ սիրելի փոքրիկներ, որպիսի մեր մուլտհերոսները տեսնեն, թե դուք ինչքան տաղանդավոր եք։ Եվս մեկ ծրար, որտեղից է, էլի քաղաք Երևանից, Հրաչյա Քոչար 17, բնակարան 11, Պետրոսյան Վիկտորիա, մենք էլի Վիկտորիա ունենք, մյուս Վիկտորիան շատ շուտով կհայտնվի մեր տաղավարում, այսպես ուրեմն, Վիկտորիան, երկար հեքիաթ է գրել մեր վարդագույն լամայի մասին, ուրեմն, Պետրոսյան Ստելան է 14 տարեկան, Վիկտորիան երի մայրիկն է, այստեղ հեռախոսահամարներն են գրված, որպեսի հաղթելուց հետո Քերրի Մուլտիկնիկը զանգարի և հրավիրի իր տաղավար։ Պետրոսյան Ստելա 14 տարեկան, քաղաք Երևան, Հրաչյա Քոչար, այս արտենհասեն ասացինք, Երևան, Զորյանի անվան համար 56 դպրոցի աշակերտուի, հեքիաթ, վարդագույն լամը, արդեն լանա, տատիկը պատրաստվում էր անտառից դուրս գալ, միանգամից այսպես է հեքիաթը սկսում, քանի որ ծղոտե զամբյուղում հավաքվել էր բոլոր անհրաժեշտ հատապտուղները, իր թորնիկի Լինայի համար, Լինան շատ է սիրում հատապտուղներով մուրաբա, որովհետև լանա տատիկը շատ համեղ է այն պատրաստում, աղջնակը անհամբեր լանա տատիկին էր սպասում, բայց նա կարծես ուշանում էր, շատ էր ուշանում, տատիկը մի քանի ժամ էլ չկար, երբ լանա տատիկը ուզում էր վերադառնալ իրենց տուն, լսեց շատ տարօրինակ աղմուկ աղաղակ, կարծես մեքենայի ձայն է տալիս, կամել գալիս, կարծես մեքենայի ձայն է գալիս, կամել ինչ, մյուս էջում արդեն կպարզենք, տատիկը ճյուղերի արանքից նկատեց, թե ինչպես է մի լամա, վարդագույն մի լամա շատ բարձր ճչում, լանա տատիկը երբեք այդպեսի վարդագույն լամա չէր տեսել, այն էլ անտառում, նա գիտեր, որ վարդագույն լամաներ չեն լինում, իր թորնիկը Լինը տեսել էր դրանց միայն մուլտֆիլմերում և Քերրի Մուլտիկնիկի հաղորդման մեջ, տատիկը վայր գցեց զամբյուղը և աչքերը մի լավ տրորեց, բայց ոչ, լաման այդպես էլ վարդագույն մնաց, հանկարծ տատիկը լսեց մի խում գյուղացիների բղավոց, կամ բղավոցներ, բռնեք դրան, սա մեր ոչխարներից է, ուզում է փախչել, իսկ տատիկը առանց վարկյան կորցնելու լաման շալակեց իր ուսերին և փախավ դեպի իր տուն, բայց տատիկը ճանապարհին հոգնեց, իջեցրեց լամային և ասաց, միթե էլ վարդագույն լամաներ լինում են, այո լինում են, վստահաբար սկսեց խոսել սիրունիկ լաման, դու կարողանում ես խոսել, դու որտեղից ես հայտնվել, վախվորած հարցրեց տատիկը, ես գնում էի ապաչի քաղցր ձողիկներ համտեսելու, իտեպ դրանք շատ համեղ են, մասնավորապես ելակի համով խրտխրթան ձողիկները, համաձայն ես, չէ, տատի, ձողիկների հետ այո, բայց որ դու վարդագույն ես, ոչ, ես սովորական սպիտակ, անուշիկ լամա եմ, ուղղակի ես ամեն օր անուշ եմ անում ելակի համով խրտխրթան քաղցր ձողիկներ, այդ իսկ պատճառով ես վարդագույն եմ, ախր ես շատ եմ սիրում ելակով համով ձողիկներ, ասում են լաման, ես էլ եմ շատ սիրում, ասում է տատիկը, դե լավ տատիկ, ես շտապում եմ, պիտի մասնակցեմ Քերրի Մուլտիկնիկի հաղորդմանը, ես գնացի, այդպես էլ տատիկը բացահայտեց, թե ինչու է լաման վարդագույն, լաման միշտ հյուր է գալիս լանա տատիկին և Լինային,
ու իր հետ բերում ապաչի քաղցը ծովիկներ, այս անգամ արքայա խնձորի համով։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը պատմողին, մեկը գրողին, մենքն էլ ձեզ իմ շատ սիրելի փոքրիկներ լսողներ դին։ Շատ ապրես բահա, հլան նայեք նկարը մեր վարդագույն լամայի։ Այստեղ լաման է, ինքը այսպես ստեղծագործել է, պայուսակ ունի ծխոտ է, ապաչիներն են ելակի, ձկնիկներ են այնտեղ լողանում։ Շատ բարձր եմ գնահատում, գերազանց, ապրես իմ փոքրիկ, հիմա քո անունը նորից հիշեմ, Ստելա, Պետրոսյան Ստելա։ Ստելա ջան, շատ ապրես, շատ գեղեցիկ ես նկարել ու գեղեցիկ հեքիաթ ես հորինել, ճիշտ է, մի քանի էջ է, ես միշտ խնդրում եմ մեկ էջի վրա տեղավորել ձեր փոքրիկ պատմությունը, բայց քանի որ այսպես գեղեցիկ հեքիաթ է ստացվել քեզ մոտ, քեզ քերի մուլտիկնիկը հրավիրում է իր տաղավար, որպեսզի ապաչի ընկերության կողմից ստանաս այն մրցանակ համեղ նվերը և նկարահանվես, ապրես դու, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Տեսեք սիրելի հեռուստադիտողներ, ինչքան տաղանդավոր են մեր փոքրիկները։ Հիմա եթե հիշում եք անցած շաբաթ, ես ընթերցեցի մի նամակ, մի փոքրիկ պատմություն և ցուցադրեցի այդ փոքրիկի աշխատանքը, նա այսօր այստեղ է, Մելքումյան Վիկտորիան 5 տարեկան, եթե հիշում եք, այ այս թզուկին և սունկին էր նկարել և ինքնուրույն պատմել է իր հեքիաթը մայրիկին, մայրիկը հեքիաթը գրել է և ուղարկել քերի մուլտիկնիկին։ Ինչու նրան հրավիրեցի իմ տաղավար, որպես առաջին հաղթող, քանի որ նա առաջին արձագանքողն էր։ Ես երբ որ հայտարարեցի մրցույթ, առաջին նամակը, որ հայտնվեց քերի մուլտիկնիկի ձեռքում, դա Վիկտորիայի նամակն է։ Եվ ես նրան հաղթող ճանաչեցի, նրա նամակն ու նկարը, պատմությունը, հեքիաթը անցած շաբաթ ես ընթերցել եմ, հիմա նաև մեր փոքրիկը, Վիկտորիան, կհայտնվի մեր տաղավարում, ինքը կներկայանա թե ով է, ապա չի կողմից կստանա այդ համեղ հավաքածուն ու իր փոքրիկ պատմությունը թզուկի և սունկի մասին ինքնուրույն ձեզ կպատմի։ Իսկ որպեսզի հայտնվենք հյուրերի տաղավարում, ասում ենք կախարդական խոսքը, ողջունեք Վիկտորիան։ Հայտես, ես Վիկտորիա Մելքումյանն եմ, 5 տարեկան, ես այսօր կպատմեմ իմ հեքիաթը, լինում է չի մի թզուկ է լինում, նա որսում է գնալ անտառ, այնտեղ նա հանդիպում է գեղեցիկ սնկիկին, նա որսում է դրանից մի փոքր կտրել, նա կտրում է ուտում է համեղ է լինում, նա գիշեր գալիս է գնում է քնելու և այսպես, նա կանչին ապաչին վերների համար, տեսչում։ Եկեք ծափարենք նրան, շատ հետաքրքիր հեքիաթ էր, ապրես դու Վիկտորիա ջան, այ դուք էլ, երբ որ հաղթող ճանաչվեք, դուք էլ եք հայտնվելու մեր տաղավարում, ուզում եմ ձեզ հրաժեշտած սիրելի փոքրիկներ, քերի մուլտիկնիկը, ժամապահ քերին, մուլտաշխարի հերոսները, մեր ապաչի ընկերությունը ձեզ հրաժեշտ են տալիս, ուղարկեք ձեր նամակները, նկարները մեր հասցեով և գուցե դուք էլ մի օր հայտնվեք մեր տաղավարում։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, բաժանորդագրվեք մուլտիկնիկ յութուբյան էջին։ Վերջ, հրաժեշտի պահն է, այլ բուլտը, միշտ նոր հանդիպում։ Բամբսիպա, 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 բ